Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ գուցե անդրադառնայինք շատ այլ թեմաների, բայց թերևս համացանցում շրջանառվում է արհեստականորեն ուռացրած մեկ այլ թեմա, խոսքը երեք վարչապետի մետրոյում արցախի տիկնոջ հետ տեղի ունեցած բանավեճին է վերաբերվում եւ ամեն մեկը տալիս է իր գնահատականները, չնայած գնահատական տալու շատ բան էլ չկա, պարզապես ուղիղ տեղը փորձում են փուչիկ փչել, իսկ խնդիրը շատ ավելի խորքային է, քան այդ երկխոսություններ եւ կամ դրան հաջորդած Փաշինյանի ներողությունը որպես պետական գործի, բայց գանք թերևս ամենախորքից, չնայած որ երեք ես YouTube-յան իմ եթերում փորձեցի նկարագրել, ցավոք իմ կարծիքով այնքան էլ լավ չըմբռնվեց։ Ուրեմն ասեմ հետեւյալը. Այո, պետական գործիչը պետքա լինի զուսպ, հավասարակշռված ու պատրաստ լինի տարատեսակ սադրանքների, որոնք լինելու են։ Բայց մյուս կողմից էլ դա չի նշանակում, որ պետական գործիչը չի կարող պայտակ մարդա զայրույթ չունենալ մյուս կամ հունից դուրս չգալ։ Ամենայն դեպս, եթե նա պետական գործիչ է, պետքա փորձի կառավարել, իսկ Փաշինյանը պետական գործիչ է։ Եվ որպես մարդ հունից դուրս եկավ։ Ինչի համար հետո պետական գործին եւ քաղաքացուն վայել ձևով ներողություն ասաց։ Այսինքն գիտակցելով այդ ամեն ինչը ներողություն ասաց։ Գուցե ես չգիտեմ, շատերի սրտով էր ներողությունը, թե ոչ, որովհետեւ ես տեսնում եմ շատերն էլ ասում են, բայց ինչ արելա լավ արել, ճիշտ արել, ոչ լավ չի արել եւ ճիշտ չի արել։ Եվ որևիցե մեկը չի կարող լավ անել կամ ճիշտ անել քաղաքացու հետ կոպիտ երկխոսության մեջ մտնելուց եւ հետո ներողություն չխնդրելուց։ Հասկանում եք։ Եվ եթե դուք ասում եք լավ արել կամ ճիշտ արել, դա նշանակում է, որ ասում եք ուրեմն սխալ արել, որ ներողություն ա խնդրել։ Տրամաբանությունը դա է։ Բայց մարդը ինքն էլ եթե գիտակցելու ասել է ներողություն, ուրեմն այստեղ անդրադառնալու բան չկա։ Իբարս Նիկոլ Փաշինյանի պետք է ասենք, որ այո, նա կարողանում է ներողություն խնդրել ու սա միակ դեպքը չի։ Ընդ որում երբեմն ներողություն խնդրել նաև իր չկատարած բաների համար։ Սա էլ ասեմ։ Այլ բանա թե այլ ովքեր են ընդունակ ներողություն խնդրելու։ Բայց այս ովքեր են ընդունակին դեռ կանդրադառնանք, դա դնենք մի կողմ, հիմա գանք սույն տիկնոջը։ Ինձ ասում են ինչի՞ չես մեղադրում, նա տես հրապարակային 680,000 քաղաքացիների ժամանակին էլ ժեխ ասել, ինչ ասել է։ Իսկ ես կպատասխանեմ հետևյալը. ու ներողություն, իսկ ես այդ տիկնոջը պետք է ասեմ, թե այն համակարգերի գաղափարական ռազմավարական սնանկությունը թերագնահատեմ, որոնք որ թույլատրել են, որ մեր քաղաքացիների ուղեղի մեջ սերմանվեն նման մոտեցումներ Հայաստանի Հանրապետության հանդեպ կամ նրա սիմվոլների հանդեպ։ Ում պիտի ասեմ։ Ես ձեզ բերում եմ հստակ օրինակ իմ մի դատական գործից։ Ինձ հղում է գալիս, որ ինչ-որ մեկը, սա այս մի 2-3 տարի առաջ, ինձ վիրավորել է։ Ես հղումով մտնում եմ տվյալ երևույթի էջը, տեսնում եմ Ռուսաստանում ապրող մեկն է, ով դրել է եռագույն դրոշը, ազգությամբ հայ, ով դրել է եռագույն դրոշը, վրան գրել է դենիկոլիզացիա, զերի փոխարեն զեթերը, ֆաշիստական զեթերը։ Դա այդ հանգամանքը հատկապես ինձ վրդովվեցնում է, դեռ իր վիրավորանքն հետո մտնում եմ եթեր ու սրան մի քանի բառ շպրտում եմ։ Նա ինձ դատի է տալիս, իմիջիայլոց ինքը էլ գտնվելով հետախուզման մեջ, փախած է Հայաստանից։ Նա ինձ դրսից դատի է տալիս, եւ գիտեք ինչ, դատարանում դատը շահում է։ Պահանջ է դնում սկզբում 3 միլիոն փոխհատուցման եւ ներողություն պետք է ասի, որ իր բանը, չգիտեմ, իրեն վիրավորել եմ, մի խոսքով, ընդ տեքստը կա։ Գործը գնում է վերաքննիչ դատարան։ Իհարկե այնտեղ դրամական պահանջը նվազում է, բայց գործը գնում է վերաքննիչ դատարան։ Վերաքննիչ դատարանը վճիռը թողնում է անփոփոխ։ Այսինքն օրենքը ասում է գնել դու չպիտի նրան վիրավորեիր եռագույնը պղծելու համար։
Այս է ասում օրենքը, ուղիղ տեքստով։ Եվ եթե սա տեղի ունենա, ես, ասենք չգիտեմ, հարկադիրը գա ու ինձանից բռնագանձի, դա նշանակում է, որ այո, օրենքով թույլատրում է, որպեսզի պղծվի եռանկյունը։ Սա գաղափարական ռազմավարության սնանկության մասին է։ Թույլ չի տալիս, թեկուզ կոպիտ ուղիղ վիրավորանքներով պաշտպանել կներեք։ Պատերազմների ժամանակ քանի տղայա զոհվել եռագույնը կանգնեցնելու համար։ Բայց այդ եռագույնի ներքո ենք գնացել պատերազմ, այդ եռագույնի ներքո ենք ապրում։ Եվ մենք շատ լավ գիտենք, թե մինչև 18 թվականը ինչ վերաբերմունք էր եռագույնի նկատմամբ, այն որ անկյունները շպրտած կեղտոտ, եւ հիմա ինչ վերաբերմունք է, բայց ո՞նց է լինում։ Եվ սա եթե տեղի ունենա, քանի հոգու է ինչ դաստիարակելու։ Քանի հոգու։ Դաստիարակչական ինչ հետևանք է թողնելու։ Ես այդ տիկնոջը պիտի ասեմ։ Ոչ։ Ինչու։ Կամ երբ որ Էդգար Ղազարյանը ազգային ժողովի դիմաց միտինգ էր անում, ճակերտավոր ասած միտինգ, մեկը դուրս էր եկել ամենաայլանդակ ձևակերպումներով, գիտեք ինչ, երբ որ մեկը միտինգ է անում, նաև կառավարում է մյուս խոսողների խոսքը, ինչ պիտի խոսեն, մոտավորապես միտքը, եւ պատասխանատվություն է կրում։ Մեկը դուրս եկավ բարձրախոսով, ասաց դրանց պիտի ոտերի վրա ծառերից կախեն։ Այսինքն սաղ ծառերից պիտի դրանց ոտքի վրա կախեն։ Ես իմ հասարակական կազմակերպությունով գնացել եմ հրապարակայնորեն ներքին գործերի նախարարություն հաղորդում եմ ներկայացրել։ Որտեղ այդ գործը ես իմ։ Սա դիտողը ինչ պիտի սկսեր մտածել։ Երբ որ տեսնում է անպատիժ են մնում, ուրեմն ճիշտ են ասում, որ անպատիժ են մնում։ Փաստորեն ճիշտը դա է։ Ուրեմն իսկապես այս 680,000-ը բաներ են, ժեխեր են եւ թուրքեր են։ Հասկանում եք, մարդու մոտ մտածելակերպ է փոխում։ Էդգար Ղազարյանին հետո Telegram կանալով հյուր էի, ինքն էլ էր այնտեղ, մտել է ինձ ուզում է հարց տա, ես իրան ուղիղ հարց եմ տալիս, այդ Telegram կանալում մարդիկ են եղել, որ դա լսել են։ Ուղիղ հարց եմ տալիս, ասում եմ այս բանի համար դու ներողություն խնդրել ես կամ պատրաստվում ես խնդրել, չէ՞ որ քո կազմակերպած միտինգն է։ Ասում է իհարկե ոչ։ Դե գնացեք ինչ-որ պահանջներ ներկայացնելու։ Սա գաղափարական ռազմավարության սնանկությունն է։ Օրենքը առանց բարոյական նորմի օրենք չի։ Եթե օրենքի տակ չկա դրա բարոյական գաղափարական ռազմավարական պետության ռազմավարական նորմը, օրենք չի։ Եվ եթե հասարակության մտածելակերպը համապատասխան չի իր պետության օրենքներին ու դրանց բաներին, բարոյական կողմերին, դա էլ հասարակություն չի։ Այդտեղ հենց խզվածքն է հասարակություն եւ պետություն։ Օրինակ, երկրներ կան, որտեղ որ գողություն անես, ձեռքդ կկտրեն։ Ինչու՞։ Որովհետև տվյալ հասարակության մենտալիտետը այդպիսինն է։ Որովհետև տվյալ հասարակությանը այդպես կարող ես կառավարել, որպեսզի գողություն չլինի կամ քիչ լինի։ Հասկանում եք։ Դա հասարակությանը հարիր օրենքն է։ Հիմա եկեք նայենք մեր հասարակությանը, նայենք մեր օրենքներին։ Առաջի կետից մինչև 400-500 որ կետ, մեկը մեր հասարակության հետ կապ չունի կամ մեր հասարակությունը այդ օրենքների հետ կապ չունի։ Եվ եթե կապ չունի, դա ոչինչ։ Ոչինչ էլ չի արվում, որպեսզի կապ ունենա։ Այստեղ է խնդիրը։ Եվ դա կամ կներեք, BVR 3 տարի պիկապների մեջ դինամիկները դրած, բարձրախոսով սաղ Երևանով շրջում էր, ինչ բռնանալու տեսակ ունեք, նախադասությունների մեջ ձևավորված էին։ Բացօթյա տերորիզմ էին քարոզում։ Հենց հիմա, այն ձևիստների խալխի ձևովի
շտաբը տարածել է բան, շտաբն է թե ոչ իրաց ձևիստներից տարածել են արհեստական բանականությամբ տեսանյութ, որտեղ Տաշիր Սամոն կանգնած է, այնտեղ կախաղաններ են կառուցում, այնտեղից ազգային ժողովի նախագահին, վարչապետին տանում են դեպի կառափնարան։ Սա ինչ է։ Բռնության քարոզ։ Իրենց հետևորդներին բռնություն։ Հիմա դե գնացեք օրենքով տեսնենք ինչ եք անում։ Չեք կարող ոչինչ էլ անել։ Քարոզ Արշավի ժամանակ Փաշինյանի գլխին կռշից բանը խնձորը քծեցին, ինչ որ բան եղավ, ոչ։ Ոչ։ Պետության թիվ 1 ներկայացուցիչը անվտանգային այդ բան խնդիր ուներ։ Ինչ որ մեկը իր անվտանգությանը սպառնաց, խնդիր բան ունեցավ, խնդիրներ ունեցավ, ոչ։ Սա ինչ հետևանքներ պիտի թողնի։ Ինչ հետևանքներ։ Պիտի թողնի այս հետևանքը, որտեղ որ այդ կինը պիտի շպրտի ասի դուք էլ ձեր քարտեզն էլ։ Որովհետև համատարածեցնում է առհամարանք եւ ատելություն Հայաստանի Հանրապետության ու նրա ժողովրդի հանդեպ։ Ես դեռ չեմ խոսում հեռուստատեսությամբ տարածվող այդ մեդիա տերորից, ինֆորմացիոն բուլինգից, իրենց քաղաքական հռչակած երևույթների ատելության խոսքի տարածումից։ Գեգամ Մանուկյանը կանգնել էր բարձրագույն ուսումնական հաստատության դեմը, երիտասարդների առաջ ուլտիմատում էր դնում։ Եթե չեք միանում, ուրեմն թքենք ձեր երեսին։ Եղավ ինչ որ իրավական բան հետևեց այդ ամեն ինչին։ Ոչ։ Որտեղ են համապատասխան կառույցները, հուշեմ, աշխարհի ամենամեծ էշի ամենամեծ ականջում քնիրած։ Ինչ հետևանքներ պիտի թողնի։ Դա պիտի թողնի։ Այդ տիկնոջը ես պիտի բան ասեմ, ես բան չեմ ասի։ Չեմ ասի, լավ անում։ Լավ անում, ճիշտ անում, չէ, ճիշտ չի անում, բայց լավ անում, տենց է ուզում։ Տենց է դաստիարակվել։ Ով է դաստիարակել, այս ամեն ինչը։ Որով որ իրավական հետևանքներ չի թողել։ Երբ որ այս ամեն ինչից խոսում ես, հանկարծ արժևում ընտրություններ են, դուք հիմա չգիտեմ ինչ եք, չհասկացանք։ 4 մի տարի առաջ չէին մտածում, որ մի տարուց ընտրություն է, 2 տարի առաջ չէին մտածում, 2 տարուց ընտրություն է, 3 տարի առաջ չէին մտածում, որ 3 տարուց ընտրություն է։ Բա կներեք, ես հələ վարչապետը, ով պաշտպանված է պետականորեն։ Բա քաղաքացիները հազար ներողություն, եկան շքամուտքից մոտ հարցակվան վրես փախան, մինչև այսօր սպասում ենք քննիչը տեղից շարժվի, ու ոնց էլ շարժվի, այլևս չի հայտնաբերի։ Չնայած ես վաղուց արդեն գիտեմ որտեղ են, ով են, ինչ են։ Բայց էլ ոչ էլ կդիմեմ նրանց։ Սա ինչին է բերելու ինձ, որ ես չաշխատեմ իրավապահ կառույցների հետ, որպես քաղաքացի, չէ՞ տիկինը գնա նախարար, այն որ ասում եք քաղաքացին պետք է չեմ համագործակցի։ Խի պիտի համագործակցեմ, իմ վրա խնդիր է գալիս, երբ որ խնդիր կգա, եթե ես ձեր հետ համագործակցեմ։ Ով է այդ ամեն ինչի պատասխանատուն։ Հետո իմ ընտանիքը ումից ինչ պիտի պահանջի։ Այսպիսի հարցեր կան դեռ։ Տեսնում ենք վարչապետը դուրս է գալիս քաղաքացիների հետ շփվելու, տեսնում ենք մոտեցողների մեծամասնությունը դատա իրավական համակարգում խնդիրներ ունեն։ Դատա իրավական համակարգի հետ խնդիրների մի մասն էլ կապված է ՆԳՆ-ի անգործությունից։ Առնվազն ռազմավարական գաղափարական բացակայությունից, որ չգիտեք, ինչ ասենք գաղափարական ինչպիսի ռազմավարություն է գծված։ Ինչին ենք ձգտում, մենք ինչ հասարակություն ենք ուզում ունենալ 5 տարի հետո։ Հասարակություն, ով կարդարացնի վարչապետին երեխայի ներկայությամբ կոպիտ խոսքը, թե հասարակություն, ով կգնահատի ներողությունը։ Որն ենք ուզում ունենալ, սրանք տարբեր հասարակություններ են։ Թե հասարակություն, ով վերջականապես կպարտադրի որոշներին, որ նրանք նույնպես դեռ այնքան ներողություններ ունեն խնդրելու այնքանից շատ։ Ինչ հասարակություն ենք ուզում ունենալ։ Ձեր գործունեությունը պիտի բխի որևիցե պետական ինստիտուտի, պետական համակարգի գործունեությունը պիտի բխի այստեղից։ Կա այդպիսի ռազմավարություն, եթե կա գոնե մի մասը հրապարակեք, մենք էլ տեսնենք։
Չկա իներցիայով գնում ենք։ Եվ իներցիայով մեզ հարվածում են։ Տերը ով է։ Դո դպրոցից դեռ ուզում եք մենք մտնենք դպրոցները։ Եթե մի դպրոցում կարա ուսուցիչը երեխաներին կանգնի ասի սա պետություն չի, բա սա պետություն, հա։ Սենց խոսքի համար ուսուցչին, սենց խոսքի համար ինձ ուրիշ բան վճիռը պիտի սպասվի, Պողոսին ուրիշ, ուսուցչին ուրիշ։ Այլ բանա, երբ որ, չգիտեմ, մի հատ մարդ է դա ասում, այլ բանա, երբ որ հրապարակային հարային մարդ է դա ասում և այլ բանա, երբ որ ուսուցիչն է ասում։ Դրա համար մենք թողած կարևոր բաները կպել ենք, իսկ դուք տեսել եք, թե այդ տիկինն ինչ արեց կամ ինչ ասեց։ Իսկ ինչ արեց կամ ինչ ասեց, որ։ Ինչ որ մեկի համար գաղտնիք է, որ ցավոք սրտի արցախցիների մեծամասնությունը այդպես էլ Հայաստանը իրենցը չեն համարում, ի տարբերություն նրա, որ մենք բոլորս Արցախը մերն ենք համարել։ Եվ երբ որ սրանից դու խոսում ես, մի անգամից լծվում են առնետները, սաթիկ նյուզերը, տեսեք ատելություն է քարոզում։ Դո ձեզանից լավ ատելություն քարոզող։ Տեսեք թե Արցախցի կին ինչպես է շշպռում վարչապետին։ Սա գրել է Սաթիկ Սերյանյանը 168 AM-ով։ Դու ինչ հակազդեցություն ես ակնկալում սա գրելուց։ Ինչ հակազդեցություն ես ակնկալում վարչապետին սատարողներից և նրան սիրողներից, սա գրելով, ասեմ, դնելու են ինչ ասես, ասեն կեզ էլ է սույն Արցախցի տիկնոջնել, եղա որ դու սրանով պարակտման պրոցես իրականացրեցիր, եղա որ սրանով թիրախավորման պրոցես իրականացրեցիր, ինչա թե Փաշինյանի անվան հետ խաղաք, գիտես ինչ, որևիցե մեկի անունը վարկաբեկելը հեշտ գործ է, շատ հեշտ գործ է, այն էլ այսօրվա դարում, մի հատ ցանկացած սուտ ասա, մի 10 օր կրկնի այդ սուտը ու վերջ։ Բայց եք թիրախավորում մնացած հատվածները։ Քոչարյան Լևոնը կանգնել, ասում մենք սատարում ենք այդ տիկնոջը։ Դու սատարող ես մի հատ տուն, մի հատ Արցախ նվիրած կաս, 200 միլիոն մենակ մի գործով է ձեզնից պահանջվում։ Այսինքն 200 արցախցի կարա ապրի միլիոննիկ տան մեջ։ 500 արցախցի կարա ապրի ուղիղ հյուսիսային պողոտայում։ 2000 արցախցի կարա ապրի Երևանում։ Այդ փողին 5-6 հազար արցախցի կարա ապրի Հայաստանում որտեղ ուզի։ Այդ է պահանջվում մի գործով, ձեզանից։ Մենք այդ Արցախի, այսինքն դուք սատարում եք ատելությունը, դուք նեցուկ եք լինում ատելությանը։ Դուք պատրաստ եք ֆինանսավորել ատելությանը։ Բայց հետո Արծվիկ Մինասյանները Վազեն Ամբյոնի մոտ ասեն, այ գիտեք ատելության մթնոլորտ է, բայց չեք պատկերացնում ինչ է կատարվում։ Մենք շատ լավ եք պատկերացնում, մենք մեր մարմնի վրա ենք զգում դա, ով չի պատկերացնում, գնացեք դուք փորձեք, ձեր երևակայությանը զոր տվեք ու փորձեք պատկերացնել։ Եվ սա գալիս այս խնդիրները գալիս են նրանից, որ մենք իրավահպատակ քաղաքացիներ չենք, եւ դրա ձևավորման մասին իրավապատակ քաղաքացի եւ հասարակության ձևավորման մասին դեռևս որևիցե մեկը չի էլ մտածում։ Կարժաթար մեր եթերում։ Վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ։ Հիմա վերադառնանք ոչ թե տիկնոջը, այլ այն գրառմանը, որի վրա շատ զարմացել եք։ Այդ 680,000-ին տեսեք ոնց է վիրավորել։ 680,000-ին գրեթե բոլոր ընդդիմադիր պատգամավորները վիրավորել են ուղիղ, թիվն էլ նշելով։ Գրեթե բոլոր հեռուստաընկերություններով ամենատարբեր հաղորդումներում վիրավորել են, թիվն էլ նշելով։ Ասեմ ավելին,
Հիմա նրանք քաղաքական հայտ են ներկայացրել, անգամ ասում են, որ Արարատն էլ է մերը։ Հասկանում եք։ Նրանք սիրում են Հայաստանը առանց հայերի։ Եվ իրենց երբեմնի գործունեությունը, այո, թուրքական ծրագրի այդ մի մասն է եղել։ Հայաստանը եւ ռուսական։ Հայաստանը առանց հայերի։ Դա է պատճառը, որ իրենց գործունեությամբ նպաստել են արտագաղթին։ Իրականացրել են սպիտակ ցեղասպանություն։ Եվ եթե մենք մեր հասարակության մեջ ունենք դեռևս որոշակի մասը, ում թույլ ենք տալիս, որպեսզի նրանք մտածեն, նրանց վերադարձը, լավ, թույլ ենք տալիս, ես չեմ ասում փետով գլխներին կանգնել, այլ հասարակական մթնոլորտը այնպիսինն է, որ թույլ է տրվում, որպեսզի մոտ 20-25% ցանկանա նրանց վերադարձը, այս սա է պետք դատապարտել ու քննարկել։ Բա ոնց է այդպես լինում։ Այսօր տերորի մեղադրանքով ունես ձերբակալվածներ եւ լավ հասկացանք այն հանցագործությունը, որը դեռևս բանը դատարանով հաստատված չէ, մի խոսքով, դա բանը։ Դու ունես մեղադրանքը։ Այս մեղադրանքը տերոր սեփական պետության ու ժողովրդի հանդեպ, սա ծանրագույն մեղադրանք է։ Մինչև դատանը բան կանի, արդեն քո ընդդիմադիր դաշտը վերցել անունը դրել է անմեղներ, արդեն մեր բանը Կտրիշ Ներսիսյանը բան արել, աղոթում է շաբաթը մեկ իրանց հոգիների համար, մեկը լինի նրա հոգու համար աղոթի, գոյություն ունի Telegram-յան էջ, որտեղ որ բացի բաց սատարում են սրանց, սատարում են ոչ թե արդարության վերականգնումը, գիտեք ինչ ցանկացած հանցագործ կարա ունենա սատարող։ Առնվազն իր տարան անդամները, հա? Բայց արդեն էնդեմից մեղադրանքը չեն ընդունում, անկախ ամեն ինչից։ Ու պաստառներ են կախում Երևանի տարբեր վայրերում, ասեմ ավելին ես հիմնական մեղադրվողն էլ, նամակա գրում ես արցախցի տիկնոջը, ասում է ես քո կյանքին մեռնեմ, այ այդպես է պետք պայքարել այս չարիքի դեմ։ Հիմա ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մի պահ ենթադրենք, որ այսպես նոր երկնքից ընկել եմ, ուզում եմ հասկանամ ինչ կա, չկա։ Ես ինչ տպավորություն պիտի ունենամ, ես իսկապես պետության մեջ եմ։ Ես ամեն տպավորություն կունենամ, բացի նրանից, որ ես պետության մեջ եմ։ Եվ այս ամեն ինչից հետո նեղվել, որ Հայաստանի սիլուետը, այդ մագնիցիկա ոնց որ, բանա, մեկը շպրտում է, կներեք ինքը մի քիչ չափազանցված գնահատական կլինի։ Հա, վատ բան է։ Ու վերջ։ Որովհետև ավելի խորքային դատապարտման ենթարկելուն ինձ թույլ չեք տալիս։ Եվ չեք տվել։ Եվ ինձ չեք դաստիարակել այդպիսինը։ Եվ որևիցե մեկը պատասխանատվություն էլ չի կրել հակառակ դաստիարակության սերմանման համար։ Այստեղ է խնդիրները։ Մենք թողել ենք ճահիճը, որը սնուցում ու ստեղծում է մոծակներ։ Փոխանակ ճահիճը չորացնենք, մենք գնացել ենք մոծակ ենք սատկացնում, որը անընդհատ արտադրվելու է։ Անընդհատ քանի այդ ճահիճը կա, անընդհատ մոծակ ալնելու։ Դու օրը 1000-ը սպանի։ Չի վերջանալու։ Դու ճահիճը չորացնես, որպեսզի ճահիճը չորացնես, դու պիտի պարզ ու շիտակ նստես ասես ինչ չունես, որ ուղղությամբ ինչ կա չկա։ Եվ այստեղ է որ կամավորական հասարակական գործունեությամբ զբաղվող քաղաքացիները անգամ պետք է բարձր գնահատականի արժանանան, պետականորեն, որպեսզի ոգևորվեն ու անեն ավելին։ Մի ամբողջ, գիտեք ինչ, գուցե մեր երկրում լինեն մասնագետների խնդիր, գուցե, բնականաբար, բայց թե հեղափոխությունից թե 21 թվականից հետո, եթե կարելի է իշխանությանը քննադատել, ապա այստեղ կարելի սրանով, որ թե 18-ից հետո, թե 21-ից հետո, այն քաղաքացիները, ովքեր մասնագիտական կրթություն չունեն, բայց ունեն մեծագույն ցանկություն նվիրված ձևով
իրականացնել կամավորական աշխատանքներ հանուն պետության, պետականության կայացման, օր առաջ լավարկման, այդ ներուժը շպրտվեց մի կողմ, անտեսվեց, մնաց լուսանցքում, չհամակարգվեց, չարձանագրվեց, չքարտեզագրվեց, ոչինչ չարվեց այս ուղղությամբ, վերջ։ Իսկ սա ամենակարևորն էր, իր մասնագիտական անկրթությամբ, թույլ տվեք ես կոպիտ բառա երևի, բայց միտքը հասկանում եք, բայց ամենակարևոր ինձ համար այդ դաշտը ավելի կարևոր է, քան ցանկացած մասնագետ տվյալ պահին Հայաստանում հարց լուծելու համար, որովհետև եթե դու կարողանայիք ճիշտ կառավարել այս դաշտը եւ համակարգել այս մարդկանց, հավատացեք, այդ մասնագետները կծնվեին։ Եվ ի վերջո ամեն մասնագետ չի, որ իր մասնագիտությունը իշահ պետության է օգտագործում։ Քիչ տնտեսագետներ կան, որ թույն տնտեսագետ են, բայց հակապետական պատկերացումներով։ Քիչ դատավորներ կան, որ թույն դատավոր բաներ են, այդ իրավական գիտելիքներով անձիկ են, բայց կաշառակ էր։ Դա օգտագործում է հակապետ, այսինքն մասնագետի, որպես մասնագետ լինել չլինելու հարցը մեկ է, նրա ով լինել չլինելը մեկ է, ինչ լինելը մեկ է, ով լինելը մեկ է, մյուս է։ Եվ այս ժողովուրդը, գիտեք այդ ժողովուրդն է եղել, որ ցեղասպանությունից հետո, պետականության կորստից հետո ծնելա Չարենց։ Այդ ժողովուրդն է եղել, որ տասնամյակներով մինչև ցեղասպանությունը եւ այդ ընթացքում լինելով ճաշված ու նվաստացած ծնելա Կոմիտաս։ Եվ ցանկացած պետական գործ չի ծնել է Վիկտոր Համբարձումյանը ծնել մի ժողովուրդ, ով իր մոտ չի ունեցել ոչ դրա դպրոցը, ոչ դրա կենտրոնը, ոչ դրա ժամանակակից փորձը, ոչ մի բանը, Վիկտոր Համբարձումյանն է ծնել։ Եվ ժամանակներն են բերել դրան։ Եվ հիմա էլ է ծնում։ Եթե ձեզ թվում է, թե այսօր մեր ժողովուրդը գերագույն մարդկանց, սուպեր մարդկանց չի ծնում, կամ չի ծնել, սխալվում եք, պարզապես նրանց ճիշտ միջավայրի մեջ դնող չկա։ Գիտեք Վազգեն Սարգսյանը, մինչև Արցախյան շարժումը, առհասարակ երազանք է ունեցել դերասան դառնա այդ մարդը, Հայֆիլմ կինոստուդիան է գնացել ավարտել, նկարահանվել է մի երկու ֆիլմում, ֆուտբոլ է շատ սիրել խաղալ, բայց միջավայրն ու իրադարձությունները բերել են նրան, որ ինքը կատարելագործվել է, ու ինքը դարձել մի ամբողջ ազգի սպարապետ է դարձել հազարամյակներից հետո։ Հասկանում եք։ Հիմա ամենական պարտադիրը կրիտիկական պահը լինի, որ մենք տեսնենք մենք ինչ ենք ծնել, ինչ ունենք, ինչ չունենք։ Չէ, հեչ պարտադիր չի։ Գոյություն ունեն դրա համար նաև պարարտ պայմաններ, օրինակ հեղափոխությունը։ Դե օրինակ 21 թիվը ընտրությունների հետընտրական շրջանը։ Եվ դարձյալ մարդիկ հույսով ամեն ինչով պատրաստ։ Ինչի թույլ տվեցիք այսքան ատելություն ու կեղծիք մտնի ստեղ։ Թույլ եք տվել։ Հիմա բոլորը դուրս են եկել, գիտեք այդ տիկինը ինչ է ասել։ Ասեմ ավելին, այդ տիկնոջ կողքը մանկահասակ երեխա կար։ Հիմա են մարդիկ, ովքեր որ ասում են վարչապետը լավ է արել, ճիշտ է արել, սիրելի, իմ շատ սիրելի քաղաքացիներ, դուք համարում եք լավ եւ ճիշտ անել, ցանկացած իրավիճակում, մանկահասակ երեխայի մոտ նման բանը, ինչի եք ախր դուք դրանով վնասում, նման բանը խեք վնասում, նման բանով խեք վնասում, Ես հասկանում եմ, որ դուք նյարդայնացած կարող եք լինել, բայց ախր պայմանավորվել ենք, հազար անգամ ասել ենք,
Այն շրջանում ենք, որ պիտի շատ կազմակերպված ձևով բոլորս մեր զգացմունքային գնահատականները դնենք մի կողմ։ Այլապես մենք ինքներս մեր գլխին փորձանք կդառնանք։ Եվ սա փաստ է։ Այո, բրավո Նիկոլ Փաշինյանին, որ ներողություն Ալեն Սիմոնյանը ժամանակին իր արարածի համար։ Այ պիտի հիմա այդ մեդիա տերորիստ շուշաթղթերը վաղուց պիտի այս ներողության հանգամանքը գնահատեին, որպեսզի դա դաս լինի հանրությանը, միջավայրին, որոշներին, որ ներողություն է պետք ասել, երբ որ դու վատ բան ես արել։ Որպեսզի Քոչարյան Ռոբերտը 1 միլիարդ հատ ներողություն պիտի ասած լիներ, 1 միլիարդ հատ, օրը 1000 հատ ներողություն պիտի, ամեն օր։ Ու այդ հազարներ պիտի լինեին հրապարակային։ Բգրացեք պահանջեք, լրատվական, չէ, 168 AMS ինչ բան, այնտեղ շուշաթղթերին եմ ասում նաև, գնացեք պահանջեք։ Սերժ Սարգսյանը ամեն օրով ներողություն, հələ հարցի մի կողմնակ կներենք, թե չէ։ Այնպես չի, որ այս տիկինն էլ Փաշինյանին ասեց, հա լավ, ընդունում եմ քո ներողությունները։ Հարցը դա չի։ Հարցը երևույթն է։ 1000 հատ գործով ասում են դատարաններով, քրեական օրենս գիրքը կարդում ես, որ դրանց կենսագրությունը կարդաս։ Մի հատ ներողություն ասած չկան կյանքների մեջ։ Մի հատ ներողություն ասած չկան։ Այսինքն կամ իրենք գիտակցած այդ արել են ու չեն ասելու ներողություն, այսինքն այդ բոլոր հանցանքների մասնակից են, կամ պատասխանատվության զգացողությունը զրոյական մակարդակի է եւ ուզում են, որ հասարակությունը ավելի փչանա։ Սա է։ Եվ ես հակված եմ կամ երրորդ տարբերակը այս երկուսը միասին, ինչ որ ձևով։ Բայց մտավորականներ, բաներ իրանց արևին, էլի մտավորականներ, իրականում անմիտներ։ Նենց բաներով, չգիտեմ, շոու բիզնեսով անում հավաքածներ, փողով անում հավաքածներ։ Մենք գիտենք, ցանկ են կազմել, ինչեր են, լավ է։ Այդպես օբյեկտիվ է, օբյեկտիվ ես եմ որ երեք YouTube-ով դրեցի, որ այ սխալ բան է, հիմա էլ էստեղ եմ ասում, լավ բան չի արել։ Դուք օբյեկտիվ եք։ Դուք ատելության սերմացուներն եք։ Ձեզ են գցում հողի մեջ, որ բուսնում է այս սաղ։ Բանն եք, աշնանացանն ու գարնանացանն եք։ Ըստ կլիմայական տվյալ պայմանների։ Դուք ով եք դատապա, այ էդ եմ ասում, պիտի քո գործունեությամբ վաստակած լինես այդ բարոյական իրավունքը։ Գնացեք մատ, չկա ոչ մեկից, օրինակ, պետության կառավարիչը, եթե պետության կառավարիչն է, եւ մի կողմից մարդիկ իրացնում են սահմանադրորեն ամրագրված իրենց իրավունքը, օրինակ ցույց են անում, ինչը սահմանադրական իրավունքի կիրառում է։ Եվ անգամ ինքը տեղյակ չի, օրինակ ինքը չի կազմակերպել, բայց այնտեղից մտնում ջարդում են 10 հոգի մարդ է մեռնում։ Անկախ նրանից ուղիղ ինքն է սպանել թե չէ, կամ իր հրամանով է եղել թե չէ։ Նա որպես պետության ղեկավար պիտի ներողություն ասի։ Այսպես իմիջիալոց կներեք, որ մի քիչ ամփույթ եմ գտնվել։ Ես ներողություն եմ խնդրում։ Պիտի ասի թե չէ։ Հələ իրավական գնահատականները մի կողմ։ Մտավորական կոչվածներ։ Երբ որ թալանում են պետությունը զենք գնելու Հայաստանն ու Արցախը ամրոց դարձնելու փոխարեն, անառիկ ամրոց դարձնելու փոխարեն, իրենց տաներն են սարքում անառիկ ամրոցներ։ Եվ վերջին հաշվով ունեցանք այն ինչ որ ունեցանք։ Դրա համար որևիցե մեկը ներողություն պիտի ասի, թե չէ։ Չէ, ոնց քաղաքական հայտ են ներկայացնում մարդիկ։ Քաղաքական հայտ ներկայացնում են բավարար չի։ Դեռ
համարձակություն են դրսևորում 44-օրյա պատերազմի ելքի մեջ իրենց մեղավորությունը չզգալ, չնկատել եւ ամբողջովին բարդել մի կողմի վրա։ Ընդ որում գնալ միջազգային հանրության առաջել, համոզել միջազգային տարբեր կառույցների ներկայացուցիչներին եւ պետությունների ներկայացուցիչներին, որ Արցախի էթնիկ զտման հետ Ալիևը ոչ մի կապ չի ունեցել, դա Հայաստանն է արել։ Ու գան այստեղ, ասեն, դուք Ալիևի հրահանգով եք ամեն ինչ անում, դուք թուրքասեր եք, թուրքահապատակ եք։ Գժի դարա, բա խիասա թույլատրվում։ Պետության դեմ ով ինչ դանոս ասես տվեց, քարոզարշավ են անում։ Քարոզարշավ են անում, ասում Ժողովուրդ ջան, մեզ ընտրեք, որ մենք այս բարկերը բերենք։ Սա անվտանգային խնդիր չի, սա դեմոկրատիա չի, սա ժողովրդավարություն չի, սա ամենաթողությունն է։ Ժողովրդավարությունն է։ Եթե ժողովրդավարություն է, ուրեմն կարա մի հատ քարտել, նարկոդիլերների քարտել, հայտ ներկայացնել քաղաքական, ու եթե մարդիկ ընտրեն, դա մարդկանց ցանկությունով չի։ Ահա, եթե մարդիկ ցանկանում են, կարող են պետությունը վերածել նարկոկենտրոնի։ Ժողովրդավարություն։ Հա, սենց ենք դիտարկում։ Կամ հանցագործ մարդիկ փողը կա, բանը կա, քաղաքական հայտ են ներկայացնում իրանց շիստյորկեքով բաներով, եւ ասում են ախպեր մենք հայտ ենք, իրավունք ունենք, հայտ ենք ներկայացնում, որ կառավարիչ լինենք։ Պետությունն էլ դարձնենք տես հանցագործ խմբավորումների կենտրոնացման ճամբար։ Ժողովրդավարություն է, ոչ մի բան չեք անելու, թույլատրելու եք, նես լուրջ դեմքով դուրս եք գալու հետները հավասար քաղաքական պայքարի մեջ մտնեք։ Հապա էս ինչ է։ Էս ինչ է։ Սա գաղափարաբանական եւ բարոյական ինչ իմիջա տալ, ինչ բանա սիգնալա տալիս, ազդակա տալիս քաղաքացուն։ Այդպես չի լինում։ Մենք պետք է շատ խորքային նայենք այս հարցերին։ Իսկ մենք նայում ենք շատ մակերեսային, ժողովրդավարություն բառն ենք սովորել։ Էլի տես մի քանի սիրուն բառեր ենք սովորել։ Естественно, превосходно, սենց բան բառեր էլի։ Այսօր բնականաբար կսովորեն բանը, քարակոսը, որովհետև վարչապետը դուրս եկավ, խժում ա վրեկներ, ասում ա, բանա, եթե լավ կարող է կենսաբանությունից եք ուժեղ կասեք, քարակոսը միրգա թե կենդանի։ Հիմի բացել են Google-ում են քարակոս, մի րոպե, դի որն է, մի րոպե նայենք բաման, հա, էսի էսա, բայց ամեն դեպքում լավ մենք չենք պատասխանի, կասենք, որ դու վախենում ես։ Ուրեմն, եզրափակելով եթերը, սուտն ու կեղծիքը, ստախոսությունն ու կեղծարարությունը վախի դրսևորում են։ Եվ նրանք, ովքեր ներկայանում են ուժեղի կամ ուժի դիտանկյունից, իրականում վախկոտներ են, որովհետև այս ընթացքում դեռ մի հատ ճիշտ բան չեն ասել։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։